Պարոն Պապիկյան, Անդրիաս Ղուկասյանի ազատ արձակումը կարող է լինել նախադեպ մյուս քաղբան տարկյալների ազատ արձակման համար։ Կարող ենք անվանումը դնել նախադեպ, կարող ենք անվանումը դնել լավագույնի սկիզբ, հեղափոխության հաղթանակի սկիզբ, դա կոնկրետ առարկայական քայլ էր, որը ցույց տվեց, հաստատեց, որ մենք ձերբազացվում ենք արդեն այն ռեժիմից, որի պատվերով այսօր բանտրել լցված են քաղբան տարկյալներով։ Միանշանակ այո, դա լավ սկիզբ էր, ես հավատում եմ, որ շատ կարճ ժամանակ հետո բոլոր քաղբան տարկյալները պիտի հայտնվեն ազատության մեջ, և օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել Անդրեաս Ղուկասյանին, նրա բոլոր մերձավորներին, նրա փաստաբաններին և մեզ բոլորիս, որովհետև մենք արդեն փաստ ունենք արձանագրած, և ուզում եմ հավատալ, որ խոհեմություն կցուցաբերեն և դատավորները, և դատախազները, և քննիչները, և բոլոր այն մարմինները, ովքեր պարտավոր են այսօր կամ գոնե վաղը որոշումներ կայացնեն, բոլորին գոնե խափանոմիջոցը փոխելու դա կկատարեն։ Պարոն Պապիկյան, Շանթ Հարությունյանի մասով, Ժիրայր Սեֆիլյանի մասով, Կարո Եղնուկյանի մասով և մյուսների մասով կարող ենք այս նույն հույսերը ունենալ։ Պարտավոր ենք հույսեր ունենալ։ Այդ բոլոր անձին, ում թվարկեցիք, նրանք բոլորը քաղբան տարկյալներ են։ Նրանց նկատմամբ հետապնդումներն իրականացվել են Սերժ Սարգսյանի և նրա շահերը սպասարկող վարչակազմի կողմից։ Այդ վարչակազմը հանձինս Սերժ Սարգսյանի գլխավորությամբ չեզոքացված է, նրանք չկան այլևս, և այդ անձանց պատվերով բանտերում գտնվող յուրաքանչյուր ոք, սկսած Շանթ Հարությունյանից և ընկերներից, Ժիրայր Սեֆիլյանով, Սասնա Ծռերը և բոլորը քաղբան տարկյալներ են, նրանց բանտերում գտնվելու միակ շահագրգռվածը դա Սերժ Սարգսյանն է եղել և նրա սպասարկող անձին։ Նրանք բոլորը պիտի հայտնվեն ազատության մեջ, այլ տարբերակ չկա։ Եթե այս հարցը չլուծվեց նոր հեղափոխական իշխանությունների կողմից, որի անդամ ենք մեզից յուրաքանչյուրս, ապա հեղափոխությունը դեռևս չի եղել։ Անդրեաս Ղուկասյանի ազատ արձակմամբ ինչ հույսեր կարող ենք ունենալ հետագայում քաղբան տարկյալների առնչությամբ, նրանց ազատ արձակելու առնչությամբ, սա ինչ նախադեպ է, ինչպես կմեկնաբանեք։ Ես կարծում եմ, որ դատավորը սթափ գնահատեց իրավիճակը և հասկացավ, որ իսկապես երկրում փոխվել է իրավիճակ, և ինքը կարողացավ միակ ճիշտ որոշումը կայացնել այս ամբողջ դատավարությունների ընթացքում։ Ես շատ մեծ հույսեր եմ կապում, որ մնացած դատավորները ունակ կլինեն կայացնել նմանատիպ որոշումներ, որովհետև ակնհայտ է, որ շատ գործերով ակնհայտ քաղաքական հետապնդում է տեղի ունեցել։ Ես մնացածին մաղթում եմ նման տիպի, ոնց են ասում, հա, չգիտեմ, ստապ մտածելակերպ դատավորներին, ինչը որ այսքան ժամանակ ցավոք սրտի չեն ունեցել և չեն ունեցել մտավախությունն էր, որ ներկա արդեն բացակա ռեժիմը իրենց հետապնդելու էր։ Եթե չեմ սխալվում, Նիկոլ Փաշինյանը դեռևս չի որակել Սասնա Ծռերին որպես քաղբան տարկյալ։ Այս պարագայում կարող ենք հուսալ, որ նախադեպը կտարածվի նաև Սասնա Ծռերի վրա։ Ես կարծում եմ, որ նա հնարավորություն տվեց գնահատականներ տալ հասարակական կազմակերպություններին, ինչպես ինքը ասաց, մասնագիտացված հասարակական կազմակերպություններին, սրան պետք է տալ իրավական գնահատական։ Այհենց դրա պատճառով մենք խնդրել ենք մեր գործընկեր իրավապաշտպաններին, փաստաբաններին, իրավաբաններին, միջազգայնագետներին հավաքվել այստեղ և հնարավորություն ունենալ միասին, ու հասկանալ ենք, ոնց այստեղ փողոցում չենք լուծելու այդ խնդիրները, մենք այստեղ կփորձենք հավաքել, խնդիրը վերլուծել, իսկ իրական քննարկումները կանցկացնենք արդեն առանձին մասնագիտացված հնարավորինս արագ, որպեսզի կարողանանք նաև հուսամ արդեն նոր իշխանություններին ներկայացնենք այն բոլոր հիմնավորումները իրավական տեսակետից, բոլոր հիմնավորումները, որոնք թույլ կտան յուրաքանչյուր գործին յուրահատուկ և հենց իրեն բնորոշ իրավական գնահատականներով վերաբերմունք ցուցաբերել։ Այսօր, երբ երկրում կարծես թե իրավիճակ է փոխվել, հույս ունեք, որ այդ իրավիճակը, ինչպես Անդրեաս Ղուկասյանի պարագայում, կտարածվի նաև մյուս քաղման տարկյալների վրա։ Միանշանակ, և այդ հույսը կապված է հստակ
փաստերի հետ, այդ փաստը ժողովրդի բացառիկ ակտիվությունն է իր քաղաքական ապագայի ապագան իր իսկ ձեռքերում վերցնելու փաստը, որը մենք տեսնում ենք, եւ ժողովուրդը իհարկե գիտակցում է քաղաքական բանտարկյալների ազատ արձակման եւ իրենց քաղաքական գործունեության կարեւորությունը իր ապագայի համար։ Եվ ես վստահ եմ, որ ճնշումներ է գործադրելու ցանկացած ինստիտուտի վրա, որ որ կներկայացնեն նախորդ իշխանություններին կամ կներկայացնեն ապագա իշխանություններին, որպեսզի բոլոր քաղաքբանտարկյալները ազատ արձակվեն։